Եվրոպացիք ասել են 5-6 միլիարդ փող ենք տալիս։ Դիշով կա։ Եվրոմիության անդամ դառնալուն 5-ը պակաս։ Ինչն է քեզ այդպես սահաթացրել։ Այդ դեմս Նիկոլ Փաշինյանի Հայաստանին վերաբերվում են որպես դիշովկի։ Նիկոլ Փաշինյանը միչև Բրյուսել գնալը թիմին հավակումա։ Նիկոլը հիմա այնքան խայտարակ հարուստ է։ Բայց մի տեսակ շատան արդարա ստացվում։ 270 միլիոն Նիկոլին են խոստացել։ Իսենց պրադիշիվիտ արեց։ Նիկոլ Փաշինյանին ཐապտան։ Գիտես ինչքան է տենց 270 միլիոն եվրո կտապի։ Այս ամեն ինչը ստեղ ես եմ անում, ստեղ ես ձեր տարածքում բռնապետ եմ։ Գոնե նախկին իշխանությունները ստեղ 50% բայունն էին այդ մենք միշտ էլ ասելու ենք որ դու ժողովրդավար ես։ Պետականություն հաջողություն գնամ ավելի բարձր աշխատավարձը բնտրեմ։ Ինձ այտենց է գնահատում։ Վրջին թվերով 8% է։ Ելտիննա ստորագրել Ստամբուլում։ Դե ու մոտ գրի գրած քաշ։ Գնա ինչ ուզում ես, արա։ Փիսիկ ենք։ Շանմսի գնով ձես կառնենք, թե չաթը մեջ ձեռնա, չե։ Բարի երեկո։ Ամենա եվրոպական, ամենա հարստացած Երևանից։ Ձեզ հետ հարաբարակն է եւ տաղավարում Զարա Մարկարյանն եւ Ավետիս Պապաժանյանը։ Բարև Զարա, ես կարծում եմ, որ այնքան էլ եվրոպական չի, եվրոպայից նեղացած կամ եվրոպայից հուսահապ եղած Երևանից։ Բայց ի՞նչ է։ Եթե նայում ես իշխանական կարոշի համակենային՝ տպավորությունը ստացվում, որ Եվրոպա, եվրոմիության անդամ դառնալուն հինգ է պակաս։ Ինչն է քեզ այդպես հուսահատեցրել։ Եմ Չելինի Նիկոլայ Բրուսելը նայծը որտեղ ինքը 30 հոկով գնաց, բայց ընդհանրը 270 միլիոն դոլար նո կներես յեվրո յեվրո խոստացան ու ոչ մի առաջ խաղացում յեվրոմիության անդամ դառնալու հարցում այտեղ քեստենցիա սթափեցրել ինչի հիաստափեցրել որովհետեւ ես հույս չունեի այսինքն հիաստափվելու համար պետքան նախ հույս ունենաս չէ այսինքն հույսեր կապ պես դրա հետ այդ մտածես որ լավ կլինի որ դա հնարավոր հեռան կարը հա նախ դրա մասին երկրորդը մենք միշտ ասել ենք որ եվրոպացիների նպատակը ամենևինել այն չի որ հայաստանի եվրոպական հերանեկար խոստանան եվրոպացիների նպատակը ընդհանուր հայաստանը իրանց շահերի համար օգտագործելնա։ Այդ խոստումն էլ ինչա։ Բայց կոնեի շահերի համար օգտագործելուն մի քիչ ավելի ֆինանսական ավելի բարձր, հա, ֆթանիչ բաներին ռեսուրսները ին պետք։ 270 միլիոն, այսինքն 4 տարվա կտրվածքով, դասենք կոպեկներ, ամոթա է تنس գումար տրամադրելը։ Ահա, ամոթ ինչի է ամոթ, تنس հաշկացություն կա, չէ, դիշովկա։ Հիմա <N> էլ մարդիկ Նիկոլ Փաշինյանին եւ ի դեմս Նիկոլ Փաշինյանի Հայաստանին վերաբերվում են որպես դիշովկի։ Բայց դու հիշում ես որ Նիկոլ Փաշինյանն 2018-ին որ Եվրոմիությունը բարևմուտքով հոստացել էր 100 միլիոն դար, ինչ որ հեգնանքով ասել էր մեր олиգարխների երկօքուտ հապտամ դրանից շատ գումար կստացվի։ Հիմա ո՞ց հեղավ որ այսքան գինն ընկավ, այսքան արակ։ Զարա, նախ տես 60, եթե այդ գումարը բաժանենք 4 տարվա մեջ եւ մի պահ նույնիش ենթադրենք, որ եվրոպացիները խոստացել են ու հաստատ կտան, չէ? Դա Հա, դու կարծում ես, որ հնարավոր անկարծիք է? Դե հիմա ամենից հնարավորը ես կարծում եմ 4 տարի հետո կաե Եվրամիություն չկլինի, որ տա կամ չտա։ Ես այդ դեպիլ եմ մտածում նայճի որ իրանց վիճակը մի հատ էնս ֆայլում նայեք գնում ահա մեկն լնի հիմա մեկն լնի եվրամիության օկնի ես ես անկեղծ եմ ասում հիմա հայաստանի վիճակը այս նույնիսկ sense ծանը լնելով նիկոլ Փաշինյանի պատճառով բայց անհամեմատ ավելի լավա քան եվրամիության որովհետեւ այնտեղ ամեն մեկը փորձում է իր ph-ը փաց տնի բայց լավ արեք բանի մասին խոսենք թվերի մասին խոսենք այն օրը օրինակ պեկը հայտարարել էր որ բյուջեն մի քանի 100 միլիարդով գերակատարվելա չէ Այդ ասեն ավելի շատ է, քան այն ինչ որ տվելա, խոստացելա տալ եվրամիությունը մեզ։ Բաթի է։ Այդ ո ավելին ամեն տարի Նիկոլ Փաշինյանը Արտակին պարտքը մի միլիարդ դոլարով ավելացնում է։ Այդ պարագայը 270 միլիոնը ի՞նչ ի՞նչ ինչի՞նա դարման լինելու։ Ոչ մի ոչ մի բանին, դա ո ո դա կոպեկա։ Լսի, մենք ամեն տարի մեր երկիրը Արտակին պարտքի սпасարքման համար գրեթե 2 միլիարդ փողը հատկացնի։ Լուրջ է ասում։ Իսկ դեռ այդ այդ նույնիսկ տոկոսները չի ընդհանրում։ Տոկոսը མ་йր գումար չի, դիդեմ այս կողմեն կողմը բոլորը իրար հետ մոտ 2 միլիարդ փող է հատկացում։ Դու պատկերացրու մես ես քեզ 2 միլիարդ փող տամ, իսկ այդ արտաքին պարտքը པարզա, չէ՞, դա Թայլանդին չի, չգիտեմ Կամբոջայինը չի, կամ Գվատեմալայինն ու Մալազիայինը չի։ Դա եվրամիության ու արևմուտքիննա, չէ՞, որովհետև մեր մենք պարտքը վերցնում ենք հիմնականին այդ կառույցներից է համաշխարհային բանկ, չգիտեմ, աշյուտի միջազգային հիմնադրամ, բան, Եռ, դրանք արևմտյան կառույցներ են։ Այսինքն դի, բան։ Հա, չէ, ես էտ EBRD-ն նա բանը ավելի շատ մասնավոր է։ Ես խոսում եմ աշյուտի հիմնադրամ, միջազգային հիմնադրամին ու համաշխարհային բանկին ունեցած մեր պอร์ตկերը եւ դրանց տոկոսները։ Դու պատկերացրու, մենք այդ կառույցներին տալիս ենք մոտ 2 միլիարդ, չէ՞։ Իսկ իրանք կարող հատկատ են տալիս էր 270 միլիոնը կարող հատկատն է 2 միլիոն։ Չէ, ես մտածում եմ, որ օրինակ կարող է 270 միլիոն Նիկոլին են խոստացել։ Նիկոլին ի՞նչ է Հայաստանի։ Մի այդքանը կարող են Նիկոլին են խոստացել։ Նայի, այդ որ իրանք գրում են, չէ՞ թղթի վրա գրածը իբր թե։ Բլինքենն ասել է, այնտեղ Ուսուլա Ֆորդեն Ֆոնդերլայնն ասել։ Ահա որ դա հայաստանի ժողովրդավարություն, ժողովրդավարացման, քաղաքացիական ինստիտուտների կայացման, կայացման, այո, ա տարանջատման, թե ինչ որ ապտանգության, այդ էլ ռուսնային են ակնարկում, այո։ Թե դրա գին դրա գինը իրականում, դրա գինը հայաստանի ճշնամացումն է ռուսաստանի հետ։ Այսինքն ասում են, մենք ձեզ 2 կոպեկ կտանք, 2 կոպեկ։ Լսի։ Շանմսի գնով ձեզ կառնենք, կտշնամացնենք ռուսների հետ։ Like Edik Varjapet Herand Bakratyan-ը մի հատ հետաքրքիր թիվ ասաց։ Ասաց մենակ 24 թվականին, 24 թվականին Հայաստանը Ռուսաստանից ստանալու է 14 միլիարդ դոլար գումար, որի մի մասը տրանսֆերներն են, այսինքն մեր աշխատողները, որոնք այնտեղից փող են ուղարկում, մյուս մասը Ռուսաստանի արտահանումը, արտահանման, վերարտահանման շնորհի հայ տնտեսվարողների ստացած Գումարներն նո։ Լսի։ Նիկոլ Փաշինյանը միչև Բրյուսել գնալը թիմին հավաքում է, մեր աղբյուրներն են պատմում, ասում է եվրոպացիք ասել են 5-6 միլիարդ փող են տալիս essa վերցնում ենք տնտեսությունը դիվերսիֆիկացնում ենք այսինքն կտրում ենք ռուսաստանից ուղում ենք դեպի արևմուտք duk այդ գումարներին բան եք ունենալու ամիջական մասնակցություն եք ունենալու դրանք ինչ որ տարբեր ծրագրեր են կանել որոնց 20%-ը լինելուա ձեր եկամուտը որի 10-ը -որ берելու եք կփը կուսակցություն ինչ որ հա էլի հա берել եք تاک ինձի այն 10%-ը բաժել եք ձեզ 10 10%-ը բաժելու եք ձեզ մի հرجվանք մի ոկեվորություն մի այն որ ասма արդեն ժամփայներ է բացվում, որովհետև մարդիկ մտածում էին հիմա մինիմում միլիոնատերեր են դառնալու։ Կանալյան կղզիներում տներ էին աղայ, նայում էին գոնե, հա, агентներ էին կապ հաստատում։ Հիմա նես մի հայտարակ թիվ են հայտարարել, որ բաց արձակ կապ ունի այդ նախա IT-ի խոսակցությունների ու իրականության հետ։ Ո՞վս կարողա դա ասել։ Իսկ հնարավոր է, որ ասենք, չգիտեմ, եվրոպացիք անկալել են, որ այստեղ կոռուպցիան ծաղկում է, որ այս իշխանությունը այնքան էլ ստաբլ չի դինելու իր ուղղվածությամբ դեպի արևմուտք, որ ինչ որ ձև իրancs միտեղ գցելու են։ ու դրա համար էս ծաղերի գումարն են առաջացել։ Դառա գումարի փաճառը երկուսն է։ Մեկը նոր նոր ասեցինք, դա այն է, որ եվրոպան ինքը փող ունի։ Հհհ։ Փոքք չունի։ Եվրոպայի ևևրովակ, եվրոպական տնտեսության վիճակը վատ է։ Գերմանիայի տնտեսությունը, որը Եվրոպայի ամենամեծ տնտեսությունն է, երկ... հա, առջաթար տնտեսությունն է, անցյալ տարի գտնվելա ռեցեսիայի մեջ։ Ճիշտ է փոքր 0.3%, բայց դա արդեն մեծ վտանգ է։ Այսինքն այդ երկրի տնտեսությունը անկում ապրում։ Լավ, քիչ եվրոպացիք եկեք իրancs հավասին լաշ չեննենք։ Չէ, նա նա նա։ Թե թե թե, լսի։ Այդ մարդիկ ֆինանսավորում են Ուկրաինական պատերազմը։ Հսկայական ֆինանսավորում է երկրը։ Չէ, շատ མ་տ են ֆինանսավորում։ Շատ ավելի դա։ Չէ, բայց Ուկրաինացիք մեր, մեր նման, մեր նման մեզանից ավելի ված։ Ու մեր նման ասելով ես նկատի ունեմ այն դուքեզի, մենք անտարբեր եվրոպացիներից ոչ մի ակնկալիք չունենք եւ գիտենք, չենք էլ ուզում ունենանք։ Մենք, որ ասում ենք մեր նման, նկատի ունեմ այս ծուրիմացություն իշխանությունը որը անընդհատ այս ազգին կերակրումა ինչ-որ եվրոպական խոստումներով բայց նրանք Զելենսկու իշխանությունը ամեն օր եվրոպացիներին ողոգում ասումա փող քիչ եք տալի փող շատ տվեք Փողջ չեք տալի մենք ապարտվում ենք, փողջ չեք տալի ռուսները առաջին գալի։ Ամենա թանկ տները Մոնակոյում, վերջին մի քանի տարվա ընթացքում գնվել են հենց ուկրաինացիների կողմից։ Շատ անսպասելի ինֆորմացիա։ Հա, բապտի մտածելնի։ Բայց ինչա, դու մտածում ես Զելենսկին մտածում ա ուկրաինացի ժողովրդի մասին, այդ որ ես մտածեմ որ Զելենսկին մտածում ա ուկրաինացի ժողովրդի մասին, ուրեմն ես նույն ձևի պետք է մտածեմ, որ նիկոլ Փաշինյանը մտածում ա հայ ժողովրդի կամ հայաստանի մասին։ Հմ։ Եհա հիմի եվրոպացիք ասմեն ախպեր ջան 270 միլիոնը քո համար, անձամ քո համար, վատա։ Էյ Նիկոլա, ես քեզ ասեմ, Նիկոլա հիմա ինքան խայտարակ հարուստ է, խայտար, որ նույնիսկ իր համար է 270 միլիոնը, որ դու ասում ես Գալդեր ցույց տող դուրս շուկայից դուրս է գստար։ Հիմա որ դու ասում ես, հայ օլիգարխներին ཐապտանք։ Հիմա Հայաստանում նորմալ իշխանություն կա, նորմալ ազգային իշխանություն կա, արդար իշխանություն կա։ Նիկոլ Փաշինյանին ཐապտանք։ Թող տապտան, ես ասենք, թող տան, թող են ես տապտամ։ Գիտես ինչքան է տենց 270 միլիոն եվրո կտապի։ 10 հատ չէ, կարող 20 հատ է տենց 270 միլիոն եվրո տապի բաց մի տեսակ շատան արդարա ստացվում օրինակ նայ խոսակցությունը որ սա արցախի գինն էր հա այդ 270 միլիոնը շատ երկար են չէ վաղութեն այդ բանը տարվում ու ալիևը հայտարարել ասել ես 5 միլիոնի 5 միլիարդի մենակ ավար եմ վերցրել արցախում հիմա իհենց պրադիշիվիտ արեց ասել ռուսը Էս տրան չերջոքում, որ չգիտեմ Արցախի հանքերով, Արցախում եղած ցանկով, մնացած բոլոր ֆակտորներով, մեծահարուստների տներով եւ այլն, Արցախ ավելի մեծ արժեք էր, քան 270 միլիոնը։ Սառա, 270 միլիոնը դե պետքա գումարենք նաեւ ամերիկացիների խոստացած 56 միլիոնը։ Դե դա մոռացել ենք, հա, պետքա արդարելն է։ Ես ասում եմ, դա նախ չեմ համարում, որ իրանք տալիս են Հայաստանի ու հայ ժողովրդին Եթե Հայաստանին ու Հայ ժողովրդին տային, եթե նույնիսկ 1 միլիոն տային, ես երախտապարտ կլնեի, ասեմ, իր ժողովրդին օգնում են, չէ? Թեկուզ քիչ, թեկուզ 1 դոլարով, թեկուզ չգիտեմ, երբոր մարդun օգնում ես, Կարիքի մեջ գտնվող, չէ? Բանա, երախտագոհությունա կամ մեծամտությունա ասած չհասկացանք, ես ի՞նչ քիչ-քիչ փողով ես օգնում ինձ։ Ես միքի ես քեզնից օրինակ ավելի մեծ ակնկալիքներ ունեի, ախբեր, այդքան փող ունես, վերելես ինձի երկու կոպեկ փող հետ տալի։ Բայց ես ես չեմ, ես հայերին տալիս են Հայաստանին, ինչ են տալիս, տալիս են Նիկոլին ու իրա վարչախմբին իրանց իշխանությունը պահելու համար։ Հիմի ամերիկացի ո՞նց է, օրինակ, ո՞նց են մտածել։ Ասում են 67 8 կես, նո ասենք ամերիկացիներին, ասենք մի Այդքան էլ է, մի ասենք, էսին մի 10 միլիոն էլ հաշվենք, եթե այնտեղ չի գրվում էլի, ինչ ժամկետում են տալի 4-8 թե ի՞նչ։ Լավ, ասենք հաշվենք ընդհանուր ամսեկան տարեկան 80։ Ես ասեմ Նիկոյան, հիմի 80 պատգամավոր ունես։ Ամեն մեկին 1 միլիոն փող են տալին, էլի ի՞նչอ่ะ, վատ է։ Բա կարավարության անդամները։ Լավ, կարավարության անդամները բյուջեն են ուտում, չհասկացենք դրանց էլ ամերիկացիները ը պարեն, եվրոպացիները պահեն։ Դրանք ուզենան այդ եվրոպացիներին իրենք կպահեն։ Բայց ես քեզ ասեմ, երեք մի թեթև հիաստապություն կար կպահականների գրառումների մեջ։ Դու նկատեցիր, Արայք Հարությունյանը վարչապետի աշխատակազմի ղեկավարը գրել էր, որ բանը պետք է շարունակեն աշխատել, սա ամենը սկիզբն է, ակնարկում է որ հետո ավելի մեծ գումարներ են երևիթ է լինելու։ Հետո ասում ո՞նա, մեզ մեզ դրսում մեզ ավելի շատ են հավատում, քան Հայաստանի ներսում, դա էլ ընդհանրում է ակնարկումը անց գաթ ռեյթինգները, հա վերջին թվերով 8%-ա ոնց որ թե Փաշինյանի ռեյթինգը։ Ինչ ես կարծում, իրենք կարողանալու են ծախ են ժողովրդի վրա, ոնց որ ծախել են միջև է տեղած բոլոր, չգիտեմ, այդ մեդիա արիթները, հա? Զարա ջան, ոչ մի ժողովուրդ է, ոչ իրանցից ակնկալիք ունի, միակ ակնկալիքը իրանցից, իրանց հեռանալն է։ Հայ ժողովուրդը, այնորazmես ու թոփոս, անդամ դառնալը կարող է բեյթինգ բարձրացնել, չէ? Ասենք ասենք Նեկավ Նիկոլը մեզ տարած տարավ է մանից անի չա, Սովետական Ռուսաստանից կտրես, տարավ բան ժողովրդավարական Եվրոպա, եթե տենց առաջընթաց լիներ, բայց հիմա փաստացի դա էլ չկանքամ հայտի մասին խոսակցություն չկա։ Բա հա, հիմա դու ի՞նչ դես ասում, որ նույնիսկ այդ չի կարա ծախի, չէ, հայ ժողովրդի վրա։ Նույնիսկ Շենգեն չի ճոցացեին։ Չէ, բայց channel-ը բացելու լց են։ Սա բայց վրացիների համար ծածացին։ Դե վրացիների համար բացել են։ Լսի, քիա-քիա չենք, մենք ակրա սեվենք, իրանք էլ սեվերից մի քիչ հեռու են ուզում մնան։ Լսի վրացիներին համար բացել են, վրացիների ձեռն են կրակն ընկել։ Հիմա մի հատ էլ հայերի համար բաց են հայերի համար։ Ձեռը կրակում գտնում։ Բայց Փաշինյանի ռեյտինգին իշխանությունը լավ, պարոն, խթանիչ դեր կունեն արա՞լի, է, է, սկսեին դա որպես դրոշակ ծածանել։ Ձեռը, բայց իրանք նպատակը Նիկոլ Փաշին Իրանք մտածում են, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը պահելը դա գերնպատակ չի, իրանց համար Նիկոլ Փաշինյանին օգտագործելն է իրանց նպատակների համար։ Այսինքն փող տաս, որ Նիկոլ Փաշինյանը փող են տալի, որ Նիկոլ Փաշինյանը իրանց ծառայի։ Հիմի գիտես ի՞նչ կա։ Հիմի մայկը գնում է աշխատանքի, չէ՞։ Ակնկալիք ունի, որ ինքը կստանա 500.000 դրամ։ Այո, բայց ասենք է 150, միմի քեզի 150-ով ենք վերցնում գործը։ Հիմի Նիկոլայ, այդ վիճակումอ่ะ գնացել է աշխահամաձայվիած, իհարկե, ազնիվություն հաջողություն դամ ավելի բարձր աշխատավարձը ընտրեմ։ Եบա, հա, բայց որ ասի, այդ կասեն նախքան, ուրեմն ոչ էի այդ աշխատանքից քես կհանենք։ Հիմա այդքան բանը գնացել է աշխատավարձ ստանալու, ակնկալելա որ ասեն կտան այսքան։ 5 միլիարդ։ 5 միլիարդ կամ 10 միլիարդ կամ գոնե 2 միլիարդ։ Այո, գնացել է հանել են ասում են, änger essa 270-նա ուզում ես ուզի 10% դիմի որ Նիկոլասի չեմ ուզում ի՞նչ են անելու գաս են ընկեր հաջող հաջող կարող է արժի ասել չեմ ուզում գալ փորձել հարաբերություններ վերականգնել Ռուսաստանի հետ որի հետ եւ տտես տտեսական տարբեր շրջաններով կապեր ունես եւ անվտանգային համակարգերով կապեր ունես ինչի էս փչացնում եղածը որ արդեն համ եկամուտաբերում համ քեզ ինչ որ յարաշխիկներ է տալիս մի հատ անհասկանալի եթերային ցածր բորակի բանի համար Զարա եթե Նիկոլը օրնակ այնտեղ ասեր այդ ձեր փողը պահեք ձեզ ախպեր շնորհակալություն այդքան չէ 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 չեմ ուզում քանի որ դուք այդքան ինձ այտենց եք գնահատում չես դիշովի ձևով եք գնահատում հա վիրավորվել եմ ախպեր ջան այդ քանի որ ոչ մի հարց չի լուծելու չե պահեք ձեզ գիտես ինչ էր ելնելու ի՞նչ Ինքնիշքեր կարանալու ጋር հետ Հայաստանի հետ Ռուսաստանի հետ։ Էննի Բլինքենը վերցնելու էր բլանկը ու գրելու էր։ Մեր կողմից 2018 թվականի մայիսի 8-ին հհ վարչապետ նշանակված Նիկոլ Փաշինյանի այսօր ժամը 10:00-ին աշխատանքից հրաման ուժի մեջ է մտնում, ասենք ժամը 10:08:00-ին։ Всё, ասել ընկեր, всё։ Մամիկ իշխանությունն է։ Ինքնիշխանություն։ Ամեն հართուկից գոռում են, որ մենք տարանջատվում ենք, ինքնիշխան ենք, souverain ենք, այս ճանաչում ենք։ Դե հա հոփալը փոխարինում է։ Թե այդ նույն հրամանագրով կարող է գրեր, ասենք Տակը ավելացնել, հհ նոր վարչապետ նշանակել, ասենք Արմեն Գրիգորյանին։ Բանն էլ ի՞նչ են ասում, հրամանի կատարումը դնել կատարման պատասխանատու պատասխանատու, ասենք հհ այժե նախագահ Ալեն Սիմոնյան։ Դե նա չէ՞ պետք է ինքը կազմակերպի մանը անվստահություն հայտնելը, հետո նոր նոր արձակել։ Ալեն Սիմոնյանի հավատարմության մակարդակը թույլ չէ։ Դե քեզնա թվում է։ Քեզնա թվում է։ Թողը Բլինկենը հրամանագիրը ստորագրեր ու հանարարականը գրեր Տենամ Ալեն Սիմոնյանը քանի գլուխ ունի, որ Բլինկենի հրամանը չկատարի։ Այսանը մտնանեմ, նրանք գիտեն չէ՞ որ իրենց գործատերը ո՞վ է։ Ի դեռավ քանի զառաջած այդպես մտածի մի մտածի։ Դասիք դեզ ինչա, այդ այդ ամենի ինչա հայտարարակ դիսոնանսի մեջ է մտնում, իրենց հայտարարած ժողովրդավարություն, չգիտեմ, ազատ ընտրություններ, խոսքի ազատություն, նաածած բոլոր մաների հետ, հաս կազմունքների հետ։ Եթե արևմուտքը տենց ունի, չգիտեմ, գերմանային իշխանություններ, այդքան կարավարելի, այդքան մարիանյետի չնի, այդ պարագայում ինչով արևմուտքը ավելի լավ քան Ռուսաստանը։ Ոጺ ն լավի ու ո՞վ է քննից չկա։ Լավի, որ ես ոչինչն ասել եմ։ Սարա ջան, երկուսն էլ պայքարում են Հայաստանի համար, թե ումը կլնի Հայաստանն է։, կլ Հայաստան է. Արևմուտքը ուզումնա որ Հայաստանը տերը ինքն էլնի, թե Ռուսաստանը ուզումնա որ Հայաստանի տերը ինքն էլնի։ Ինձ էլ տենց մի հատ չգիտեմ, ո՞йր PC-իկ ենք, որը չենք հասկան, չենք ճոկում ու գնանք օրը։ Սարա, մեր մեր ճախվախտությունը գիտես, ինչի մեջ է։ Հիմի այդ հարց վաղուց փակված կլներ։ Հայաստանի հարցը is հայ ժողովրդի դե դժբախտության, դժվարության պատճառը մի բանի մեջ է։ Մենք աշխալում միակ երկիրն են ենք, յուրօրինակ, որտեղ կա արևմտամետ իշխանություն ու կա, բան, ռուսական ռազմա բազա։ Ատենց բան, ատենց նոնսենս է։ Անհնարա բอด։ Այսօր կա վաղը չկա դուելը։ Վրաստանից ասում են 5 գորում են դուս եկել։ Լսի, Վրաստանից դուս են եկել, որով հետև այն ժամանակ Ռուսաստանը արևմուտքի փոքր ցակն էր։ Հմ ասենք ելցինը նախ ելցիննա ստորագրել Ստամբուլում Վրաստանի զորքերի հետ հանելու բանը, այդ համաձայնագիրը, կարծեմ 99 թվականին հենց Ստամբուլում։ Չի դա այդ բանի վրացական պատերազմի ժամանակ չի եղել երկու հարօթին։ Ոչ, ոչ, ժամանակ Վրաստանի Վրաստանից ռուսական զորքը, վերջին զորքը դուսա էկի 2004 թվականին արդեն սահակաշրջելի իշխանության ժամանակ, երբ որ ռուսաստանի նախագահը Վլադիմիր Պուտինն էլ, բայց Ո՞ջ է այսօրվա Վլադիմիր Չուչինը։ Որը այն Վլադիմիր Պուտինն է, որը Համեստ Վլադիմիր Պուտինն է։ Որը բանակցում էր ՆԱՏՕ-ի հետ յանձնակցության համար։ Ահա ՆԱՏՕ-ի յանձնակցության համար։ Այսինքն այդ այդ մարդը չեր կարա հակադրվել Ռուսաստանին։ Իսկ վերաբերվում է խոսած ժողովրդավարություն, մարդու իրավունքներ։ Նայի, եթե ամեն ինչ կեղծ է, ամեն ինչ կեղծ է։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանում ժողովրդավարություն չկա։ Դու տեսար են օրը նարեկ մալյանին ոնց դատը փاگարեցին այտենս խայտարակ voting-ն հարում ոչ կոմպետենտ ես է մի վարկյան կարդամ բանը ասելա մեր գլխավոր դատախազը ոչ կոմպետենտ անգրագետ գլխավոր դատախազ է այդ բանի ի ինչ գիտեմ դատավորի հերախոսին ինչ որ հաղորդագրություններ են գալիս դատավոր արագի մեջ ասում է nistը դրռմփակ մալյան լրեկ մալյան լրեկ նա ասել մի հատ գորմո յետո sorted կին է նայում է ցարմանս ասում է Աղջիկ ջան դու չես ընկալում որ դու դատավոր ես դուտեղ ո՞հ աստված ես այդ դատավոր դու ի՞նչ դատավոր ես դու ի՞նչ դատավոր ասենք հիմի օրինակ Հայաստանում չկա դատավոր չկա դատախազ կա Նիկոլ Փաշինյանի աշխատող Նիկոլ Փաշինյանի ասենք շարքային աշխատողներն են ես մի ասենք դատախազը օրինակ մտածելա ես ես ի՞նչ եք պատարում չհասկացանք զանգին ես ինձ աղջկան նեղացին Հա ինձ աղջկան նեղացնում են հերինակա զրկում են բան Բայց ոնց կաlambda Մարթու եզրափակիչը ոչինչ չի, ոչինչ չի վերջ, ոչինչ չի վերջ ասեմ, էլի, ոչինչ չի վերջ ասեմ։ Հիմա եթե դատական համակարգ չկա անգախ, մենք դա փաստացի տեսնում ենք, չէ՞։ Փոքի ազատություն չկա։ Փոքի ազատություն չկա։ Նստացնում են քով տալու համար։ Ա, ժողովրդավարություն չկա։ Մարթը ընդերվում է քաղաքապետ, երկու տարի նստացնում են վարձեռից արան, երրորդ տարին։ Երրորդ է, հա։ Ինչի պдий լինի ինքնիշանություն։ Օրինակ ես քեզ հարց եմ տալի, եթե ցախ կեղծա ինչի բդի ինքնի իշխանությունը ասում Նիկոլ Փաշինյան ասում էս էս ամեն ինչը ստեղ ես եմ անում ստեղ ես ձեր տարածքում բռնապետ եմ բայց ես ənքան քելացի եմ ənքան գրագետ եմ ənքան ուժեղ դղեմ որ դրսում ես ինքնի իշխան եմ տենց է աշխատում այդ մեխանիզմը չէ չէ տենց տենց չի աշխատում իրան ասել են ընկեր գնա անտեղ ինչ ուզում ես արա բռնություն կանես չգիտեմ մարդ կբռնես մարդ կծեծես կսպանես ինչ կանես մենք տեր ենք Դե մենք միշտ էլ ասելու ենք, որ դու ժողովրդավար ես, ուզում ա 500 հոկի մարդ բռնես մի օրվա մեջ, Խոսկի Ազատության բանը, votes-ն ահարելով Խոսկի Ազատություն դատարան մատան, ինչ ուզում ես, արա։ Մենք լայքերը համեր մարդկանց կխիս քարքապակական նկատում։ Արեմ ուտն ասում ա, բանը, մեր ձեռնա, пеչատը մեր ձեռնա, չէ՞, ժողովրդավարի ոչ ժողովրդավարի։ Facebook-ի բանալիները։ Հա, մենք ու մենք пеչատում ենք, որ կնիքում ենք, որ սա ժողովրդավարա։ Ձեր թուղթը տալիս ենք, ասում ենք, ահա, ախպեր, գնա դու ժողովթավար։ Հա, դու, հա, հա։ Ախպեր, ասեմ, գնա ինչ ուզում ես, արա, ինչ ուզում ես, բայց որ կգաս այստեղ մեր մոտ, գլուխդ քելո կգաքես, մենք ինչ կասենք, տղա ջան, էդի կանես ու տես yerjaniq դու քո համար, yerjaniq cabres, մենք էլ քեզ միշտ կպահենք, կպաշտպանենք, մեկ-մեկ էլ ջեբըդ 270 միլիոն եվրո փող կդնենք, ասենք, էս էլ մեր կոմից գնա։ Ձերի ծախս ծերից ծած, հա։ Քեզ ոչ մի բանում, ոչ էսպես, ա փեղծը, փեղծած։ Հա, հա, այս էլ հիմի լավա, վատա, շատա, քիչա, նա ո՞վ է որ որոշի շատա կամ քիչա։ Ո՞վ է զառաջիդ։ Մի հատ քերթյուկ գերակ նրանց աշխադողնա էլի։ Այդ ո՞րն է այ տեսած, ասումա մի հատ հայկական ժողովրդական խոսքա, ասումա այդ ինչա եկե վերևից, որ ներքևը չի ընդունե։ Հիմի Նիկոլինա Այդ վերևից ող 270 միլիոնա եկել։ Այդ ներքև նովա որ չընդունի, ասի, "Չէ, բա ինչ է ասում, մենք մենք շատ ենք ուզում։ Չէ, այտենց է, ներքևը միշտ պետք է ամեն օր են գրի եւ չէ, դա պրոստը արժանապատվություն ունենք։ Կառավարի Օագի մենք արժանապատվություն ունենք 270 միլիոնով 800-ից դոլարով, եվրոյով, չենք ծախում հայրենիք, չենք դավաճանում մեր սկզբունքները, մեր, չգիտեմ, ազգային ողակներն ու Զարա։ Մի հատ էլ համematություն берենք։ Նայի։ Էդ ինչ որ դու ասում ես, շատ հրաշալի է, բայց ոնց որ արևմուտքնա Կառավարում Նիկոլինը նիկոլը նույն ձևի իրա թիմին է, չէ՞, կառավարում։ Այսինքն, նայ։ Տեղտատիրական հարաբերություններ։ Եթե թիմում մեկը ասի արժանապատվություն, ինքնասիրություն, ինքնասիրություն, ասենք որևէ падգամավոր, որևէ, վա, չգիտեմ, մարս պ է, որևէ նախարար, չէ՞։ Նիկոլը ի՞նչ է ասել։ Գնացերտունը ինչքան ուզում ես ինքնասերեգի, ինչքան ուզում ես արժանապատիվի վեր, ինչքան ուզում ես քեզ վեհանձն պահի, գնացերտունը նստի, որ էլ փող չես ստանա, աշտոն չես ունենա, բան չես ունենա։ Այդ Բլինքենն ու բանը, Ուրսուլա Ֆոնդերլայնը, նույն բանը Նիկոլին են ասելու։ Որո՞նք ասենք, բայց Հայաստանը արժանապատվություն ունի, մեր երկիրը ինքն ինքնասիրություն ունի, մենք אחרי ինքն իշխան ենք։ Բանքը ասեն՝ լավ, լավ, հասկացանք, հասկացանք, վсё, всё, всё, տղա ջան։ Չէ, դին պեքի։ Մենք գնենք հրամանով, մենք հրամանով կես ազատենք աշխատանքից։ Всё։ Այսն է։ Նույն հարաբերությունները, ոնց որ ինքը հարաբերվում է իր աշխատողների հետ, այդ падգամավոր, չգիտեմ, նախարար, մարսպետ, փոխմարսպետ էլի այդպես data-ն որ data-խազմում ոնց որ ինքննա նրանց այդ հարաբերվում, այնց էլ իրա հետ հարաբերվում են իրան գործի վերጾգները։ Ես ուղակի չհասկացա, որտե՞ղ էին մենք դարանք այդ ՍՊ-ի աշխատողներ։ Որտե՞ղ էին մեր իշխանությունը կառավարությունը դարավ այդ ՍՊ-ի աշխատակիցները, որոնց կարան միակողմանի հրամանով գործից ազատ են։ Ես քեզ ասեմ, երբ դարավ, երբ որ Հայաստանում արևմուտքը իյականացրեց, այսպես կոչված գුණավոր հեղափոխություն։ Իրանականում հեղաշրջում։ Ես չեմ ասում, թե դրանից առաջ Հայաստանի իշխանությունները ինչ-որ մի հատ սուպերինքնիշանային սուպերարժանապատիվություն կար, ելի կատարում էին արևմուտքի հրահանգները, բայց դեզ ինչ կա։ Դա արվում էր փոխադարձ ինչ-որ համաձայնությամբ, փոխհամակարգով։ Հա, ատենց չէր որ Իրանքն Հայաստանում, Հայաստանի իշխանության մեջ ունեն իրանց բաժինը։ Ահա ասենք եմի ընդհանրենք Հայաստանը այդ կու ասած ՍՊ որ ասում ես, չէ։ Ասենք եթե Հայաստանը ՍՊ է, գոնե նախկին իշխանությունները ասྟեղ 50% բայուն էին։ Հա։ Միջնօրաշփայ չէր, բայց միջնօրաշփայ չէր, բայց գոնե կեսն էր, հա։ Ու երբ որ Հայաստանի հետ կապված հարցեր լուծում, ասྟեղի սեփականատերերի հետ էլ էին հաշվի ନստում։ Եննան կախբեր Ռեյդերսկի захվա տարին։ Չէ, Ռուսաստանումը տենց բանկ գրում։ Հիմա Հայաստանի իշխանությունը այդ ՍՊ-յուն փայ ունի։ Թուն ընդհանրապես քնիք է, քի, մաքուր բան է, աշխատող է։ Գործադիտ տնօրենի կարքավիճակ ունեն։ Գործադիտ տնօրենին, որին կարան ցանկացած բաժի ազատ են նշանակել նոր գործադիտ տնօրեն։ Ու այս մարտին ոչ մի բան չի կարանալու ասի հիվանդը որտեվ գիտի որ ասենք ինչ ասի վարձով աշխատանք վարձով աշխատող ինչ ասի ասեն նի չեմ չեմ ազատվում աշխատանքից հոչի ասելու գիտեք ինչ կա ախոր ես մանը ունեմ մեր ժողովրդի վստահության քվեն դու կասեն դեր ճունես էդըլ ճունես 8% ա իմացի որ menk el a լավագույն դեպքում էդ 8% նել էլի menk ենք գիտես ինչի համար Եվ ու 8% ի՞նչն է։ Լսի, պետական կառավարման համակարգում ավելի համակարքի աշխատողների տեսակարար կշիռը հասարակության մեջ ավելի է, քան 8%։ Իրանց ընտանիքներով։ Դու պատկերացրու որ նույնիսկ Իրանից աշխատаվարծ այս պետությունից է? աշխատավարձ ստացող մարտիկեն զզվում են։ Իհա որ եթե մարտիկ հասկանում են ասեն արա լավ, իշքը կարելի է լավ, կար լավ ասեն երկու կոպեկ աշխատավարձի կամ իհա հանդուրժել էս բանը, ստորացումը, էս խայտառակությունը, էս ողբերգությունը, ամեն ինչ մի մի բա գալիս է մարտիկ մտածում են որ դրան պետք է վերջ տվի։ Հիմա քո կանխատեսումներով ի՞նչ կգա այդ բանը։ Որ սրանքը հանեն գործից, արի մուտքը կհանի ոչ թե արևմուտքը, այլ որ տեղի դժգոհությունը ունենք, མ་բարձր կլինի, որ կարող է արևմուտքի ու, չգիտեմ, մեր ժողովրդի կարծիքը ցանկությունը համատեղվի, կարող է ուղղակի ժողովրդի ցանկությամբ լինի։ Այսինքն, մեն հիմա, քանի որ մենք ասում ենք, որ ես ասում եմ, որ սա արևմուտքի կոմիցիա նշանակված, չէ՞, գործի։ Հիմա մի հատ տարբերակ կա։ Հայ ժողովուրդը պդի հակագաղութային, հակագաղութային պայքարի ելնի։ Այսինքն ոչ թե միայն Նիկոլ Փաշինյանի դեմ Նելսոն Մանդելայի օրինակով։ Նելսոն Մանդելայի չէ, ամբողջ աշխարհում եղել են <li>հակագաղութային պայքարներ։ <li>Բազմաթիվ ժողովուրդներ Ասիայից սկսած Աֆրիկայով ու Լատինական Ամերիկայով վերջածած դուս են եղել հակագաղութային պայքարի, իրան երկու։ Հիմա մենք միակ քրկությունը հակագաղութային պայքարն իհարկե։ Մեր պայքարը դոշմը դոշմը Նիկոլ Փաշինյանի դեմը դիլնի այլ նաև Նիկոլ Փաշինյանի նշանակողների դեմ քանի այդ պայքարը չկա քանի հայ ժողովուրդը մտածում է որ ենթադրենք Նիկոլը չլնի արևմուտքը օրինակ նշանակի Արմեն Գրիգորյանին չգիտեմ Արարատ Միրզոյանին թո չգիտեմ Կիրակոս Կիրակոսյանին Արայիկ Հարությունյանին հա մի հատ լավ մարդու նշանակեն իր մի հատ մի հատ ավելի ազնիվ մարդու նշանակի են Փերկություն չի դա։ Փերկություն չի, այսա վտանեմ։ Այն մի հատ ուրիշ տարբերակի կա։ Մի հատ ուրիշ տարբերակի կա։ Այ ռուսները beren-ը մարտ նշանակին։ Ռուսները կրեն արևմուտքին, է դառնենք ռուսական գաղուտ։ Ասենք ռուսական գաղուտային լծի տակ կլնենք։ Է ոչ մի տարբերություն։ Մեծ հաշվով մենք մի ճանապարա ամեն դեպքում մի ճանապարատ անում դեպի փրկություն, հա? ասեմ, երեք ճանապար ունես, ուղիղ կգնաս, դյուտ կկործնես, աչք կգնաս, գլուխդ կկործնես, երևի թե ձախի ճանապարնա, հակառակը ութային պայքարի ճանապար։ Հա, ես էլ տենց եմ համարում։ Մեն ես համարում եմ, որ եթե մենք իսկապես ուզում ենք, որ մենք անկախ պետություն ունենք, Մենք բդի հակագաղութային պայքարը անենք։ դր, Դրանիցով շատ-շատ, ասենք Հնդկաստանից սկսած բոլորը անցել են։ Էս բանը լավ ախենալու չի։ խոսքով Ա, Մի խոսքով հնարավոր է։ Հա, մի քիչ իհարկե այդ գաղութատերերը ճնշելու են, իշխեր տնտեսական բան-բան-բան-բան-պաժանի գյուցներ են։ Հա, բայց գոնե մենք ունենալու ենք մեր ինքնիշխանությունը վերագրնելու ենք։ Թե չէ կամ ռուսական գաղութ կամ ամերիկյան գաղութ իմ համար ճիշտ ասած մեծ տարբերություն չկա։ Ոից ու նանանք որ հայ ժողովրդը կհասկանա որ իր փրկությունը հագաղութային պայքարի մեջ է ընդհանրապես ցանկացած նշանակված իշխանության դեմ պայքարի մեջ է իսկ մենք կհանդիպենք մյուս 2 շաբթի հրաապարակի տաղավարը հաջողություն